Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են, օրերս նշանադրվել է գործարար Սամվել Ալեքսանյանի դուստր Լուսինե Ալեքսանյանը։ Ինստագրամում Ալեքսանյանի կինը Շողերինան ակտիվ սթորիների բաժում նշանադրության արարողությունից լուսանկարներ ու տեսանյութեր էր հրապարակում, որոնցից հայտնի դարձավ, որ փեսացուի անունը Արմեն է։ Այսօր մամուլում տեղեկություններ տարածվեց, որ նրանց փեսացուն Արմենը, Մովսես Խորինացու անվան համալսարանի ռեկտոր, ֆիզմատ գիտությունների թեկնածու դոցենտ Արթուր Աղաբեկյանի որդին է։ Բացի այդ, ընտանիքը մասնավորապես Ալեքսանյանի փեսան ծաղկի բիզնեսով է զբաղվում։